Ներշնչված Աստծուց, հունիսի 13. Այժմ սկսել ես լեռնի վերբարձրանալու դժվարին գործընթացը, թեպետ անհարթ ու ցից աստիճաններ են քեզ վերտանում, բայց ուրիշներին օգնելու քո ուժը իրոք հրաշալի կլինի։ Դու միայնակ չես բարձրանա, բոլոր նրանք, որոնց այժմ ուղարկում ես քո ջերմ ու սիրալիր մտածումները, վեր պիտի բարձրանան ու առաջնորդվեն քո կողմից։ Երբ շարունակ ինձ նայես, քո բոլոր մտածումները կներշնչվեն Աստծո կողմից։ Գործադրիր դրանք, և դու արդեն առաջնորդված կլինես Աստծուց։ Դրանք քո անձնական բնածին մտածումները չեն, այլ ներշնչված են իմ հոգու կողմից։ Ուրեմն, երբ հնազանդվում ես դրանց, քո աղոթներն արդեն իսկ պատասխան են ստանում։ Սիրիր և ապավինիր, երբ քո մեջ չի մնա այլևս ոչ մի անազնիվ մտածում, այն ժամանակ ես կարողանամ գործել արդեն իմ ամբողջ հոգով, իսկ երբ իմ հոգին է գործում, ոչ մի ուժ չի կարող նրան արգելք լինել։